خبیر آگرسانی دار او اکسپتر از باقی رو کاری کرو خدا این آگرسانی باید سپتیر هیتر یادم هست بانس همه پر از خبیر لوز دلو لوز از دان بوشی تیامیش نیاره برا او آی خبیر نه چارا جاسنه پانس نبرا پس تسرکان منصبتیان هیت کافاس کانی بولی مانا را خوزم هیاره کان تدرسوکسیون کاروسی رو ماسی Ես ունեի որոշ առաջարկներ, պարոն Խաչատրյանը նույնպես ծանոթացա ու պարոն Փաշինյանը Սիրբանը նույնպես առաջարկներ ունեն, հանդիպում էին, ընդհանուր կարող եմ ներկայացնել բնույթը որն է, թե երաժշտի մասով, թե յուրաքանչյուր վարչական շրջանում հայկական կետ թողնելու մասով, բայց ժամանակավորապես, բայց ես մինչև այդ առաջարկների փուլին անցնելը պարոն Խաչատրյանը պարոն Սիմանը, միայն այսպեսի ուրիշ առաջարկն եմ Քանի որ մենք չենք ուզում հիսարպրակտ լուսման գնալ, ես առաջարկում եմ հանձնաժողովի նիստը հետաձգել, ստեղծել նա փոքր աշխատանքային խումբ, որտեղ կնստեք նախագծի հեղինակի հետ մեր առաջարկումները կդնենք Նույսեփանի շուրջ, առանց տեսախցիկների աշխատանքային նորմալ քննարկում կանենք, բերենք մեկ տեղ միտեղ ու ավելի սահմանեց քննարկումը տանենք առաջ, որովհետև 15 րոպեվա ընթացքում իրատեսական չի բոլոր առաջարկների դերական ու բացասական հետևանքները կանխատեսել ու բոլոր ռիսկերը հաշվարկել։ Եթե նախագծի հեղինակները կողմ են, ես կառաջարկեմ մեկ շաբաթով կամ 10 օրով հետաձգեմ պարոն Սիմոնյանին։ Նստեք մենք իրար հետ աշխատենք բոլոր առաջարկների մասով ու ավելի ընդհանուր մոտեցման, որովհետև ոնց հասկանում այս հարցում նպատակը բոլորինս նույնն է ու կապչունի, որ խնդրակցություն ենք ներկայացնում, բոլորս ուզում ենք խնդիրը մաքսիմալ արդյունավետ լուծել։